Sütlik vurskan. Baba nez tumanı. Horeskenun kov. Morestenun dov. Verkatsank miyor hingu ve çokov. Tarov tavankov. Vursi genatsin. Hadiner. Hüdiner. Çatiner matiner. Hereser. Yeseyi genatsin vursi. Sarer torer duz genatsin. Որտեղ որս կար, սուսուպուս գնացինք, որտեղ ահեր, կուզեք ուզ գնացի։ Գնացինք, գնացինք շատ թե քիչ, մին էլ տեսնենք երեք լիճ։ Երկուսը ցամաք, մնի մեջ տելսկի ջուր չկա, մին էլ ըհը, մտիկ տանք, որ ես անջուր լճում, Լողում են ճչուն երեք հատ սիպտակ բատ։ Երկուսը շատ կացեն, մինն էլ կենթանի չ։ Հադի, դուր հատ դուր, թե թավանք չունեմ։ Հյուդի, դուր հատ դուր, ես էլ չունեմ։ Չատի մատի, մենք էլ չունենք։ Բա ինչ անենք։ Հորս ձեռին կարճ ու երկար, հաստու բարակ մի փետ կար։ Երես նարավ նշան դրեց մին էլ տրակ։ Որ կրակեց, նա կրակեց, ես զարկեցի, որ զարկեցի, փռվեց էսպես ամեն թևը հինգ գազուկ ես։ Հադի տանակ, թե տանակ չունեմ։ Հյուդի դու, ես էլ չունեմ։ Չատի մատի, մենք էլ չունենք։ Բա ինչ անենք։ Հերս էլ ունի, բերան չունի։ Ես ամբերան դանակը քաշեցինք։ Հադին մորթեց, չկարած։ Հյուդին մորթեց, չկարած։ Չատին չկարած, մատին չկարած, հերս էլ չկարած։ Ես քաշեցի, մորթեցի։ Մորթեցի, վեր գցեցի։ Բադ մի ասիլ, մի գում էշ ասա։ Հադին շալակեց, չկարած։ Հյուդին շալակեց, չկարած, չատին չկարած, մատին չկարած, հերս էլ չկարած, ես շալակեցի, շալակեցի, գնացինք, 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 հասանք մի տեղ, մին էլ տեսնենք երեք կեղ, երկուսի տեղն իսկի չի երևում, են մնումն էլ ըսկի շենլիկ չկա։ Ես անշեն գեղում դես մանեկանք, դեն մանեկանք, մի տուն գտանք, մեջը երեք պարավ, երկուսը մերած են, մնի բերնում նել շուշ չկա։ Դղերք, ասիք եկեք պատով պլավանենք։ Ես անշուչ պարավը գնաց, դես մանեկավ, դեն մանեկավ, կես բրինց գտավ, երեք բղինց, երկուսը ծակ, մին էլ ասկի տակ չունի։ Ջուրը լցինք ես անտակ բղինձը, մեջը ածինք բատն ու բրինձը, անկրակ եփեցինք։ Եփեց, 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 միսն ու բրինձը գնացին, մնաց ջուրը։ Որսից եկած սոված մարդիկ, վրա եկանք, կերանք, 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 ոչ աչքներս բան տեսավ, ոչ բերաններս բան մտավ։